Ստեփան Զորյանի տուն-թանգարանում նշում են մեկ այլ մեծ բանաստեղծի հոբելյանական ծննդյանօրը՝ Հրաչյա Սարուխանը այս տարի կդառնա 70 տարեկան։ Ռոմեն անհայտ անուն աստղի կողմ էր գնում, աստղ անհայտ անուն աստղի դողն էր մնում, մոգ չեր երկրպագող խեվաթափար գոյեր, խումհարեղեն թագով մի քիչ Էդգար Պոեր, և քեֆերում անքուն սիրելքեր էր ծնում, բայց սենով է կյանքու, կյանքն ամենօր տոնում։ Արձակագրի տուն-թանգարանում հավաքվել էին մեծ բանաստեղծ Հրաչյա Սարուխանի հարազատները, կրճակից ընկերները, մշակույթի տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, հյուրեր և բանաստեղծի գրչի երկրպագուները։ Հյուրերը նախ դիտեցին Հրաչյա Սարուխանի ծննդյան 50-ամյակին նվիրված ֆիլմը, որից հետո հարազատներն ու ընկերները ներկաների հետ կիսվեցին հուշերով և խոսեցին մեծ բանաստեղծի թողած մեծ ժառանգության մասին։ Անմիջապես սիրվեց, անմիջապես ընդունվեց, հենց առաջին շարքի կարող ամսագրից սկսած, հետո իր բանաստեղծական առաջին ժողովածունները մեծ արձագանքներ ամբողջ հանրապետությունում։ Նա սիրվեց միանգամից, սիրվեց, որովհետև ժողովուրդը զգում էր, ժողովուրդը ընթերցողը հասկանում էր, որ գործում է ընդդատի նոր խոսքացող պոետի հետ, գործում երկնատուր շնորհով օժտված մի մարդու հետ, ով երբեք չդավաճանել դիզմուսային։ Պոեզիան իմաստուն է, բնածին է, աստվածային է, աստվածատուր է, ինչպես իսկ աստվածայինը, Աստծո կողմից պարզապես ինքնին ստեղծված գործերը հնարավոր չի մենակ այսօրվա համար լինել, ինչպես Թումանյանինը, ինչպես Չարենցինը, ինչպես Նարեկացունը, այն ինչի համար ջանքեր չի թափում, հրանց ջանքեր թափելա, բայց ջանքեր թափելա բառը իր տեղում դնելու համար։ Մեր բախտը բերել է, որ նա մեր ժամանակակիցն էր, մենք նրան գիտեինք իր կենցաղում, ծխելիս, արփելիս, այև որ այդ կենցաղը ետ կմղվի, եկող սերունդերը չեն իմանա, և Հրաչը նրանց հետ կհանդիպի արդեն սոսկի իր բանաստեղծություններով, հրաշք, շատ հրաշք բանաստեղծություններով, և կզգան, թե ինչ ոգեղենություն կա, և ինչ հայկական ավյուն կա, ինձ թվում է, որ այդ ու ամենայնիվ կգան, կհանգեն այն մտքին, ինչ որ մենք ժամանակակիցներս արդեն գիտենք։ Հրաչը սնվում էր որպես բանաստեղծ։ Հայոց այն ակուքներից, որտեղից բխել էր Նարեկացին, Տերյանը, Չարենցը, Թումանյանը։ Հրաչը վերեց մի նոր մտածողության ձև, որը իր մեջ խտացրել էր իր սերնդի ամենալավագույն, ամենախտացված, ուրեղացված զգացմունքները, և դա ասաց նա շատ մեծ վարպետությամբ, պոլիտիկական մեծ վարպետությամբ, Հրաչը մնայուն արժեք ստեղծեց հայ գրականության մեջ։ Չնայած բոլորն ասում են, որ դե ինքը մեզ հետ է, իր գործերը իր մասին են խոսում և այլ և այլ, բայց ես սովորական մարդ եմ և ինձ համար շատ մեծ է այդ կորուստը և չեմ հաշտվում, ինչ ասեմ, շատ ծանր եմ տանում, շատ, և ուրախ եմ, որ այսպես հիշում են երիտասարդից մինչև ահետ տարբեր տարիքների, շատ շնորհակալ եմ, որ այսպես սիրված է բոլորի կողմից։ Հրաչյա Սարուխանը ծնվել է 1947 թվականին Լոռումարզի Մարգաւովի համայնքում, ավարտել է Կիրովականի ներկայիս Վանաձորի 3-րդ դպրոցը, սովորել է Երևանի Գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժնում, ապա ուսումը շարունակել է Կիրովականի Մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում, 1983 թվականին ավարտել է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները, ստեղծագործել սկսել է երիտասարդ տարիքից, և ինչպես ինքն է ասում, իր ներշնչանքի սկզբնական աղբյուրը եղել է սերը, սերը
տարբեր դրսևորումներով սիրահարությունը, սերը մերժելը, մերժվելը, բաժանվելը, սերն ապրելը եւ այլն եւ այլն։ Աշխարհը ընդհանրապես մտածողություն է, ինչ է մարդը, ով է, ինչ առաքելություն ունի։ Ներշնչվել է աստվածային եթերային դիեզերականից, որը միայն մեզ բանաստեղծի ներդրված այդ ամենը թղթին հանձնելու համար։ Նրա ստեղծագործություններն առաջին անգամ տպագրվել են 1966 թվականին 10 տարի ուշացումով։ Այդ գիրքն արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք մրցանակին։ Ես հետո հետագայում իմացա, որ Մկրտիչ Սարգսյանը, որպես գիրքս գրախոսի տպագրության համար, նա հանձնել էր Գուրգեն Մարուն գրախոսել։ Գիրքը պետք է 3 մարդ գրախոսեր, անհայտ մարդիկ, որին դու չգիտես։ Այսինքն, եթե 2 գրախոսություն դրականներ ունեն, նոր տպագրվում ես։ Պետականորեն նոր տպագրվում ես գիրքը։ Ըստ երևույթին մի գրախոսողներից մեկն էլ եղել է Գուրգեն Մարուն։ Հրաչյա Սարուխանն արժանացել է Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացու գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, արժանացել է Լորվաս պետ և Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին, 2011 թվականին դարձել է Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին։ Մի թրչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն Արարատին, համբերություն տուր թրչունին, երկնային տեր, ու թրչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենավաղ ձեռքի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն տուր արյունս, երկնային տեր։ 20-րդ և 21-րդ դարերի հայ ամենատաղանդավոր և սիրված բանաստեղծներից մեկը Հրաչյա Սարուխանն է, լորվա աշխարհի իր մեծանուն հայրենակիցների, հայ գրականության երեք հսկաների՝ Հովհաննես Թումանյանի, Հրանտ Մաթևոսյանի և Ստեփան Զորյանի գրական ավանդույթների արժանավոր շարունակողն է։ Սարուխանի ստեղծագործություններն իրենց գեղեցկությամբ և յուրօրինակությամբ ստեղծեցին մի նոր սարուխանական ոճ, որը նոր շունչ հաղորդեց հայոց գրականությանը։ Սարուխանի ստեղծագործությունները դարձան ժամանակակից գրականության գոհարներից, որը յուրօրինակությամբ և խորիմաստով դարձան անկրկների։ Վաչե Մատինյան, Ալենա Վաքյան, Մոնորակ։